Ինտերեսը ասում։ Չէ, շատ քանը։ Այս քանը մարդ է ներկել։ Չո։ Հա։ Այս քանը իշնում։ Ո՞վ է ծվում ու Գործ ինտերնետ։ Շաշաննա։ Շա պատրաստ։ Տան, մոտորը։ Մոտոր, լուր։ Մոտորը։ Շադից գնացի։ Ես քեզ որպես մայր չեմ ճանաչում։ Ստոպ, մի հատ էլ անենք, ինչ ասում։ Հա, սխալիններ, որ ես ոքեզ։ Հա, գոնե ասա հան։ Հա։ Շա պատրաստ, մոտոր։ Մատորը գնացին։ Ես քեզ որպես մայր չեմ ճանաչում։ Դու ինձ հրաժարվում ես։ Հա։ Սխալիններ, որ ես քեզ ընդունեցի։ Դու սխալ չես ասել։ Լավ, ստոպ։ Դու մտա՞ն։ Հա։ Գնացին։ Գրիս դու տեքստերը դալես, չէ՞։ Հայից էր, չէ՞, բրծնում։ Սո, Գրիս մի քալի գնա։ Արտուրը աղջիկա ունեցե։ Արտ աղջիկա տաննա։ Մատոր, այն պայուսակը վերցնենք, սուզի։ Գրիժան, հա, ու շարունակում։ Հա, իմ սխալներ, որ քեզ ընդունեցի։ Պատրաստ, լուր։ Կարեն, սիրով, սիրով։ Լուր, միջև գայուշը, ռեմարկի կարծես։ Մատոր։ Մատորը։ Դու ինձ դից հրաժարվում ես։ Սխալիներ, որ ես քեզ ընդունեցի։ Միշտ պետք է բարելին ես, երբեմն մատիկ օգտագործում են բարությունդ քո դեմ։